Արտյոմ, Արտյոմ, մի հատ թերթդ իր ինքոն բան եմ ասում։ Արտյոմ, չես նկատել, երեխումոտ ինչ-որ լարվածություն կա ավելորդ։ Շարժումները մի տեսակ անհասկանալի են։ Էնորն էլ դպրոցի ուսուցչուհին էր բողոքում երեխայից։ Հա՞։ Տես սենյակի տիս ցայները են գալիս։ Մի հատ թերթդ իր ինքոն գնացես ինչ չափես երեխեն։ Տղաջան, ինչ ես անում։ Մի խանգարի, կամպյուտր եմ խաղում։ Վրաս գնա զանգի, գեղամուշ մանուշակումնային, ասա գալիս ենք։ Հոգեբանի։ Շուտ արա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գեղանուշ Մանուշակովնա։ Ոչ թե Գեղանուշ Մանուշակովնա, այլ Մանուշակ Գեղամովնա։ Ինձ ոչինչ բացատրել պետք չէ, քանի որ ես ամեն ինչ շատ լավ տեսնում եմ, ուրեմն այսպես, քանի որ առջևում շաբաթ-կիրակի է, երեխայի կթողնեք այստեղ և երկու շաբթի կգանք նրա ետևից, լավ, նստի մալիկ ջան, դուք ասեք, դուք ազատեք, ստեշ, մենք երեխուն բերել ենք, որ լավացնեք, վատացել ա։ Ինչի՞, Պավարոտը դուրը չեկավ։